Բարեկամներ, ողջույն Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարի եթերում ձեզ հետ Ինեսա Մխիթարյանն է։ Այսօրվա մեր հաղորդման ընթացքում ձեզ կներկայացնենք ամենատարբեր գործունեությամբ զբաղվող կանանց։ Տարածք երեք է մաքրի հավաքրտը, բայց երևում է որ մաքրածա։ Ես ինչ որ բան եմ տեսնում ճանապարհի վրա։ Ես վերցնում եմ լուսանկարչական խցիկս եւ գնում այդ մարդկանց տուն։ Գործից դուրս երազանքներ երբեք չեմ ունեցել ու չեմ ունենում։ Երևանը հենց այդ քաղաքն է, որտեղ որ մենք ուզում էինք այսպես նա մի փոքր տեղ բանալ եւ ստեղծել։ 69-ամյա Սրբու Իսահակյանը իր օրը սկսում է շատ վաղ քաղաքի մաքրությամբ։ Երբ բոլորը դեռ քնած են, նա անում է իր գործը անկախ եղանակային պայմաններից և չի դժգոհում։ Անկինը որ տունը փնտի պահում է, հաճելի է։ Հույրը գնալիս էլ չի ուզի մի բաժակ սուրճներ խմի։ Բայց որ տունը մաքուր է լինում, սուրճներ կանի, ձեռքի հացն է կուտի։ Բերքանուշ գյուղի աղջիկ եմ։ Ամուսնացել են 73 թվին, մարտին նշանվել եմ, ապրիլին ամուսնացել ենք, 3 ամիս հետո տեղափոխվել ենք Երևան Կեսրարսառը տները, 64 թվից, ապրում եմ մինչև հիմա։ Իշնում են մեքենա, այդ ալարում են, երկու քայլինա։ Տանենք ցենց բանը, ապտախտան մեջը։ Բերում խցկում են այդտեղ։ Փնթի են, փնթի հենա այս սախ տարած գերեք է մաքրի հավաքրտը, բայց երևում է որ մաքրածա։ Այն պլաշատկեն չերևում։ Ինչ անեմ։ Բնակիչները փնթի են։ Լերը փնթի չեն, որ ասեմ լերը են փնթի, բայց բացառություն կա մաշնի մարտիկ։ Դատումի կորիզնել էին չարթե սեմուշկանը լավելով գալիս էին։ Հələ այսօր լավ է։ Ինչ ասես։ Ես չեմ նեղվում իմ աշխատանքից, որ ասեմ նեղվում եմ, չէ։ Անկան ջահերներ կան նստել են, գիտեն փողը պետք է երկնքից թափվի իրաց ձեռքում, չէ, պիտի աշխատեն։ Ես քանի կարողանում եմ, եստե պիտի աշխատեմ, մինչև տեսնենք ինչ կլինի։ Վերջ, որ զգամ են չեմ, էլ չեմ աշխատեմ։ Ունեցել եմ այդ ընթացքում 2 տղա, մեկը 74 թիվնա տղաներս, մեկն էլ մահացող տղես 75 թիվնա։ Տղես արդեն 5 տարի չկա։ Ես չեմ ամաչում իմ առած մաքրությունից, կյանքում կարո որ փող չեմ ուրում, տամուսնից չի թող աշխատեմ համայրը, դրա համար ստաշտյունեի նորմալ թոշակ չեմ ստանում, հրս 16-րդով 26 դարավ, տենց որ ասեմ սիրի առել եմ սուտ կլնի, բայց ընթացքում ապրել եմ 31 տարի ամուսնուս հետ միասին, ամեմումի չբան չարես էլի, թե կուզ քո հարազատոց ընկերոջից չուզես ոչ մի բան, կինը պիտի, հետո կնոջ ձեռքը միշտ ոսնոր էի ամուսնակի, կնոջ ձեռքն ասում էր գող պիտի լինի, գող ասելով չէի հասկանում սկզբից, ամուսնացել եմ 20 տարեկանում, նոր հասկանում է, որ իհարկե պիտի զապաս փողն ունենաս, որ մարդ ես էլի ամեն ինչին հնարավոր է, մի հատ հարազատ է, մի առիթ է, մի բան է, ամեն մոմենտ ամուսնուդ աչքերեսից չկախվես։ Երևանից տեղափոխվենք Նյու Յորք, մեր հաջորդ տեսանյութի հերոսուհին նույնպես փորձում է մաքրել իր քաղաքի փողոցները։ Դեռ ավելին, այլ մարդկանց դեն նետած իրերը նրան հաճախ ոգեշնչում են։ Նա դրանցից արվեստի գործեր է ստեղծում։
Carol Bastian-ը դուրս է գալիս տնից եւ քայլում դեպի Նյու Յորքի կենտրոնական պուրակ, որը նկարչուհու ամենօրյա զբոսավայրն է։ Ես ինչ որ բան եմ տեսնում ճանապարհի վրա։ Բաստիանը ապրում է հին ասացվածքի սկզբունքով. Այն, ինչ աղբե մեկի համար, իսկական գանձ է մեկ ուրիշի համար։ Մանհեթենյան նկարչուհին ստեղծագործում է փողոցից գտած իրերով, որոնք նա խնամքով դնում է տոպրակի մեջ և տանը աղտահանում։ Իմ կոլաժները արտացոլում են Նյու Յորքի անթաղամասերը։ Ես միշտ գրանցում եմ, թե որ օրը և որտեղ եմ գտել այս կամ այն իրը։ Տարիների ընթացքում նա հասկացել է, որ քաղաքի տարբեր հատվածներ կարծես ունեն իրենց յուրահատուկ աղբը, ուստի նրա կոլաժները ասոցացվում են կոնկրետ վայրի հետ։ Ես նաև նկատել եմ, որ թաղամասից կախված աղբը տարբերվում է, և միայն երկու բան միշտ մնում է Նյու Յորքի ցանկացած մասում՝ դա փետուրները և ծխախոտի մնացորդներն են։ Ինչպես Բաստիանն ինքն է անվանում, արվեստը ոտքերի տակ գաղափարը ծագել է 1960-ականների վերջին, երբ նա Նյու Յորքում սկսեց գեղարվեստական ծրագիր։ Կարանտինի ընթացքում ժամանակի մեծ մասը նա անցկացրել է Ֆլորիդայում, որտեղ ևս իր ստեղծագործությունների համար հումքի պակաս չի եղել։ Արդյունքում ստեղծվել է նատյուրմորտ կոլաժների մի ամբողջ շարք։ Սրանք խմելու ձողիկներ են, այս բոլոր իրերը հավաքել են Ֆլորիդայում, մեր բնակավայրից 10 կիլոմետր շրջագծով զբոսանքի ժամանակ։ Ընտանիքի անդամների համար վաղուց սովորական է դարձել Բաստիանի արվեստը, որը նրա խոսքերով հրաշալի կերպով պատկերում է ժամանակակից մարդկանց կենցաղը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Մեր հաջորդ տեսանյութը մի լուսանկարչի մասին է, որը նույնպես փորձում է պատկերել Նյու Յորքցիներին և նրանց կենցաղը, սակայն իր տեսախցիկի միջոցով։ Վերջերս Նյու Յորքի թանգարանում ցուցադրվեց փողոցում արված իմ լուսանկարներից մի մեծ շարք։ Մտածեցի, որ այդպիսով իմ լուսանկարչական առաքելությունը ավարտված է։ Իսկ հետո մի օր արթնացա առավոտյան ժամը 4-ին և մտածեցի, աստված իմ, ահա 100 տարի անց մարդիկ կայցել են թանգարան, կտեսնեն այդ լուսանկարները և կարծիք կկազմեն, թե ինչ տեսք ուներ Նյու Յորքը, բայց նրանք չեն էլ պատկերացնի, թե ով և ինչպես է ապրել այդ շենքերում։ Ես հասկացա, որ պետք է մտնեմ մարդկանց տներ և լուսանկարեմ նրանց իրենց բոլոր իրերով հանդերձ։ Մարդկանց դուր է գալիս նայել ուրիշների պատուհաններից ներս, սակայն Նյու Յորքցիները առանձնապես հակված չեն բացել իրեն ստանդարդները բոլորի առաջ։ Իհարկե չես կարող պարզապես անցնել և մարդկանց պատուհաններից ներս նայել, եթե քեզ թվում է, որ տարօրինակ մարդ ես, ուրիշի տանը կարող ես քեզանից ավելի տարօրինակ մեկին տեսնել։ Սկզբում դիմեցի ընկերներիս օգնությանը, հետո մտածում էի սոցցանցերում գտնել կամավորներ, որոնք կցանկանան մասնակցել նախագծին, սակայն դրա կարիքը չեղավ, ընկերներս ունեին ծանոթներ, նրանք ունեին իրենց ընկերները և այդպես շարունակ։ Մարդիկ ինձ բազմաթիվ նամակներ էին ուղարկում իրենց տան լուսանկարներով։ Ես վերցնում էի լուսանկարչական խցիկս և գնում այդ մարդկանց տուն։ Նրանք ինձ ներս էին թողնում և ես անցնում էի գործի։ Շատ արագ, ընդամենը 5-10 րոպեի ընթացքում ավարտում էի աշխատանքս։ Գրքում Մարինա անունով մի կնոջ լուսանկար կար։ Նա ինձ հյուրընկալեց 50-ականների Դիորի վինտաժային գեղեցիկ զգեստով։ Մենք մտանք հյուրասենյակ, որը ամբողջությամբ վարդագույն էր ներկել, իր զգեստին համահունչ լինելու համար։ Արդյունքում ստացանք այս սքանչելի լուսանկարը։ Մի տիկին էլ ապրում էր չափազանց փոքր սենյակում, որը ստացել էր նրա ամուսինը, երբ նոր էին սկսել միասին ապրել։ Տարիների ընթացքում նրանք մի քանի երեխա էին ունեցել և նրանց ավելի շատ տարածք էր հարկավոր։ Ավելի մեծ բնակարան չէին կարողացել ձեռք բերել, սակայն նրանց հաջողվել է գնել իրենց շենքի վերևի հարկում վարձով տրվող բնակարանը։ Այսպես ընտանիքը սկսել է ապրել երկու բնակարանում, երեխաները ամբողջ կյանքում գիշերազգեստով վեր ու վար էին անում։ How funny is that? Այս նախագիծը կարծես սիրային նամակ լինի ուղված դեպի անցյալ, որը գուցե այլևս չվերադառնա։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Վերադառնանք Երևան ու այցելենք հայ կին մուլտիպլիկատորի արվեստանոց։ Նա իրականությունը չի զետեղում, սակայն ստեղծում է իր ուրույն իրականությունը։ Նրա գործերը բազմիցս արժանացել են բազմաթիվ մրցանակների աշխարհի տարբեր անկյուններում։ Դե պտե գիժելն ես, որ ուզենաս սենց բան անես, բայց դե հիմա ինձ հաճելի։
Մեկ-մեկ իրար ծեծում են։ Լինում է տենց պահեր։ Սիրել եմ կենդանիներ, մեր տանը եղել են։ Անհետաքրքիր է տունը առանց կենդանի։ Ծնողներս չնայած նկարիչներ էին, ես դառա նկարիչ։ Որտև նկարիչների երեխեքը միշտ չի, որ դառնում են նկարիչ, հաճախ հակառակն է լինում, զզվում են այդ ազատ անհավասար կյանքից։ Երեխա վաղտվանից նկարել եմ, ինչ հիմա, ընդմիջում չի եղել։ Ճիշտ է, որ մուլտ գրուպա արդեն ընդունվեցի նկարիչ բեմադրող, այդ արդեն լրիվ ուրիշ նկարիչ ես, կինոյի նկարիչ լրիվ ուրիշ բան է։ Մուլտ, որտև աշխարհ է ստեղծում, մուլտը, մենակ մուլտը մայթ հնարավոր, կինոյում էլ է իհարկե, մեզ կինոյում հնարավոր է, գրականությունում էլ է հնարավոր, երաժշտությունում է, բայց չկամ այդքան։ Իսկ նկարիչ լինելով ու կինո սիրելով, ամենաճիշտը մուլտ նկարիչ լինելն է։ Ամուսնանալ բառը ընդհանրապես լսել չէի ուզում, բայց որ ինքը տարիքով ավելի մեծ էր ու ինքը խոսած դրա մասին, համաձայնվեց։ Ես 18-ում եմ ամուսնացել, 20-ում երեխեքի ծնվեցի։ Ամենադժվարը երեխեքի ծնվելուց հետո էր, որտև քնել չկար, զույգեր էին, հերթով էին, յուրայինց ընտանիքը մեծ էր, 3 եղբայր, 1 քույր ու ծնողները։ Իսկ մենք ապրում ենք Չարբախի տանը, բոլորը միասին։ Ու իմ զույգերը հերթով էին հաց ուտում բոլորը, որ երեխեքի հետ սպառվող լինի։ Ինձ մաման գալիս էր, մի երկու ժամ տալիս էր, որ ցերեկը քնեմ։ Ես փոխանակ քնեի, կարդում էի, այդ պիրիոդներ, որ ես չէի կարում առանց գրքի։ Ու հետաքրքիր էն է, որ Եվան ծնվեց 9 տարի հետո իրանցից, ու ես որ ասում եմ երեխեքը, Եվան մեջը չի մտնում, էլի, որտեղ նրանք զույգեր են, իրանց ասում ենք երեխեքը, Եվան ասում եմ, լավ, ես ձեր երեխեն չեմ, ասում եմ, չէ, դրանից չի, ուղղակի իրանք երկուսով են, տենց մի տեսակ հոգնակիով ասում ենք երեխեքը։ Բայց Եվային շատ եմ սիրում իհարկե, բավական կոնֆլիկտային եմ եղել երիտասարդ տարիներին, կռիվել եմ տվել, ինչ-որ պրոբլեմներ եմ ունեցել թե ղեկավարության հետ, թե ինչ-որ, սիրել եմ կռվել։ Ես երբեք ինձ չեմ նայել որպես կին, թող այդ տարօրինակ չթվա, փոքր ժամանակ ընկալել եմ ինձ որպես ոչ թե տղա, այլ մարդ, ու տենց մինչև հիմա։ Այդ տարբերությունը հենց դնում են, ասենք կին փառատոն, երբեք չեմ մասնակցի առանձին կնը, կանանց համար արված որևէ բանի։ Ինձ համար դա վիրավորական է, ճիշտ ասած, որտև դա ոչ սպորտաձև է, ոչ ուղեղի հետ կապված բանը, չի կարող առանձնացնել սեռի, սեռերով։ Կռիվներ արել եմ իմ իրավունքների համար, ինչ հագնել, ոչ իմ ընտանիքում, բայց յուրայինց ընտանիքում կարեմ, հին, սենց ինչ-որ ադատական բաներ ունեին, ես դրա համար հաճույք եմ ստացել կռվելը, որտև ես հաղթող եմ դուս եկել միշտ։ Այսինքն իրանք ինձ ընդունեցին, սիրեցին ու իմ իրավունքները սկսեցին հարգել, բայց դրա համար իհարկե պատերազմներ, թեթևակի պատերազմներ իհարկե եղել, բայց այդ վերջ։ Այսինքն ես որ վստահ եմ եղել իմ ուժերի մեջ ու երբեք չեմ ընկճվել, դա նրանից է, որ չեմ ընկալել որպես մենակ կին, էլի մարդ, որը իրանք ունի, ես, ինչ ուզում այն էլ անի, եթե ինքը վատ մարդ չի։ Յուրայը չենք վիճել, չէ, ինքն էս փափուկ բան, բնավորությունն էր ու շատ բարի, ոսկի տղա էր Յուրան, ու իրա հետ վիճել դժվար էր, գործից դուրս երազանքներ երբեք չեմ ունեցել ու չեմ ունենում, կարող է երեխա ժամանակ ունեցել եմ, հիմա չեմ էլ հիշում, ինչ եմ երազել, բայց նյութական ոչինչ երբեք չեմ երազել, չեմ էլ երազի։ Հենց ֆիլմը ավարտում ես, լիքը մարդ գրում ա կուղարկես նայեմ, այդ արդեն
խոսվում ա նրա մասին, որ դու ունես քո շրջապատը, հա, այդ հետաքրքրվողների։ Իսկ մասնագիտական իմաստը, ես եթե չզգամ, որ ֆիլմը իսկապես դրսում կկրակի, ես ինքս փառատոնի չեմ ուղարկի։ Ես շրջապատված եմ իմ կոլեգաներով, այսպես ասած, համարյա։ Ու առաջի կարծիքումից հարցնում եմ, այդ Եվանը, Հայկնը, Արամը, իմ երեխեքն են, հետո մնացած։ Այդպես ֆոկուս գրուպա ունեմ տանը։ Հեղինակային անիմացիան երբեք չի մտածում, ինչ ու համար անեմ։ Այդպես բան չկա։ Ես հիմա ֆիլմ եմ սկսել, որի ֆինանսավորումը դեռ չկա։ Իմ համար եմ սկսել, չէ՞, այդ ֆիլմը։ Կլինի թե չլինի, այդ երկրորդ հարցը։ Չի լինի, նկար կանեմ, կծախեմ, մեկա կանեմ այդ ֆիլմը։ Այսինքն դա կախված չի ֆինանս, դա չի արվում գումար աշխատելու համար, դա արվում է, որտեղ չես կարող չանել։ Արվեստանոցից տեղափոխվենք Խոհանոց, Սերոբյան քույրերը վերադառնալով Մոսկվայից հայրենի քաղաք Գյումրի, այստեղ հիմնել են իրենց սրճարանը։ Համի բոլորը պետք է մտածեն, որ ես Հալեպից եմ, ես Հալեպից չեմ, ես Լենագանցի եմ։ Չաբատա։ Բարև ձեզ, Լենա, բարև ձեզ։ Okay. Իտալացիք սա սարկեցին, որ համաձայն չեն, որ մենք բոլորը բագետ էին ուտում։ Ու ասեցին, բագետ, նա, չիաբատա։ Ես որ լիան է արե, լիան մեր մոտ եկել է ինձ պրգելու սրանից։ Եկել է, լիան էլ կանադայից է, ինքն էլ այկ էստեղ, որ Հայաստանը սիրեց։ Ուզ ես թողնում ենք հասունանան, մի 30 րոպե։ Ու հետը տնում են պեջ, իրենք սիրուն ուրում են։ Մեր հացեր ինչով են յուրահատուկ։ Մենք չեք օգտագործում որևէ սմեսներ, ես չգիտեմ ինչքան այստեղ ընդունված այդպես բան, բայց մեր հացերը լրիվ նատուրալնի հացեր են։ Մենք օգտագործում ենք ալուր, ջուր, աղ ի դրոշ, ոչ մալադրաժե։ Անում ենք բեյգլները, որով մենք շատ հայնի ենք Երևանում։ Մեր ընտանիքը Գյումրիից է, 93 թվականում, մենք բոլոր ընտանիքով տեղափոխվեցինք Մոսկվա, ես այնտեղ մեծացել եմ, բայց մենք միշտ հայերենի, Հայաստանի հետ կապը պահպանում ենք և գալիս ենք այստեղ։ Մենք շատ սիրեցինք Հայաստանի նոր դինամիկան, որը մեզ մի քիչ անծանոթ էր, նոր մարդիկ, ջահելություն, մենք սկսեցինք շփվել։ Ամերիկացի գալիս են, փորձում են Green Point Bagel-ներ ու ասում են feels like home։ Իմ մամաս օրինակ չի հավատա, որ ես կարող եմ պես բաներ անեմ։ Մեր մյուս սիրացածը չաբատան է։ Մենք չաբատան օգտագործում ենք մեր սենդվիչների մեջ, այդ էլ մեր սիրած լանչերն են։ Չաբատա չիկեն, օր չաբատա տավար։ Ձմեռները Մոսկվայի մի քիչ ինձ համար շատ դժվար էր։ Եվ ես որոշեցի, որ ես արդեն կլիմատը ուզում եմ մի քիչ փոխել, դրա համար մենք եկանք Հայաստան, որ ձմեռ անցկացնենք, ձմեռ, հետո ձմեռը դարավ կարուն, հետո ամառ, այդպես մեծ հաճույքով ես բալիկներիս հետ Գյումրիում մնում ենք, Հայաստանի արևը, Հայաստանի ուտելիքը, ծիրանները, այո, և մենք մեզ երեխաներս շատ լավ զգում են իրաց։ Գնալով գալով Երևանը մենք տեսանք, որ այս Երևանը հենց այդ քաղաքն է, որտեղ որ մենք ուզում էինք այսպես նա մի փոքր ստեղծել եւ ստեղծել։ Երեք քաղաքում է իմ սիրտս։ Գյումրի, Երևան, Մոսկվա։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ձեզ ցանկանում եմ լավ օր։ Հետևեք մեզ նաեւ Ամերիկայի ձայնի on-line հարթակներում։